Մենք ամեն դեպքում շարունակում ենք պահպանել մեր հույսը, որ այս տարածաշրջանում նոր էսկալացիա և նոր պատերազմ չի լինի, քանի որ, ինչպես գիտենք, ցանկացած զարգացման և բարգավաճման հիմքում ընկած և դրա կարևոր նախապայմանն է հենց խաղաղ պայմանների գերակայությունը։ Մենք վստահ ենք և կարծում ենք, որ երկրները պետք է բավարարվեն իրենց օրինական պահանջներով և իրավիճակով և որևէ պատմական նկրտումներով հանդես չգան։ Այս դեպքում միայն հնարավոր է ունենալ աշխարհագրական սահմանների նկատմամբ հարգանքի հիման վրա ստեղծված հարաբերություններ։ Հաշվի առնելով այն, որ Իրանի կապերը Հարավային Կովկասի տարածաշրջանի հետ դարավոր բնույթ ունեն և հատկապես Հայաստանի հետ, մեր արմատները, հարաբերությունները և կապերը ձգվում են դեպի պատմության խորքը, մենք յուրահատուկ վերաբերմունք ունենք Հայաստանի նկատմամբ և շարունակում ենք վճռական ու վստահ կերպով հույս պահպանել, որ տարածաշրջանում նոր էսկալացիա և նոր պատերազմ չի լինի։ Սակայն, այդուհանդերձ, ցանկանում եմ նաև նշել Իրանի վճռական դիրքորոշման և վերաբերմունքի մասին առ այն, որ եթե որևէ ռազմական ագրեսիա լինի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի և տարածքային ամբողջականության վերաբերյալ, ապա Իրանը կներդնի իր բոլոր ջանքերը Հայաստանի Հանրապետությանը պաշտպանելու, անկախ նրանից, թե այլ ոլորտներում Իրանը ինչ խնդիրներ ունի և ինչ գործընթացների մեջ է ներգրավված։